Բելգիա ընկեր ունեի, ինքը մի 5-6 տարվա ապրող էր այնտեղ։ Հրավիրել է, գնացել եմ, մի ամիս, երկու ամիս իր մոտ ոնց որ աշխատել եմ։ Քիչ-քիչ հիասթափվեցի, արդեն զգացի, որ ես այնտեղը չեմ գնացել, որտեղ որ կարամ աշխատեմ, կամ թեկուզ ընտանիք կանչեմ, թեկուզ ընտանիք պահեմ այնտեղից։ Ոչ աշխատանք էին տալի, ոչ էլ թուղթ ունեի, ոչ էլ ոչ մի բան, որ որոշեցի հետ էի գալու, ինձ ասեցին, որ կազմակերպություն կա, ասեցին, որ օգնում են, ես էլ որոշեցի դիմել։ Բելգիայում դիմել եմ միգրացիայի միջազգային կազմակերպությանը, որոնք ինձ աջակցել են իմ վերադարձս հայրենիք։ Եկել եմ ստեղ, իրանց մասնաճյուղն եմ դիմել, ինչ որ ես ուզում էի, եղավ, չէ, ել պատկերացնում, որ այդպես բան կարա լիներ։ Ես որոշեցի կովեր առնեմ։ Իրանց շնորհիվ ես ձեռք եմ բերել 6 հատ անասուն, 2 հատ կտկով, էրինջներ ու ցուլ, քիչ-քիչ կավելացնեմ։ Մի տարի անց ինձ զանգ եկավ, Գերասիմ ջան, ինչ ես ուզում սովորես։ Մտածեցի, կահույքագործությունը մի քիչ մոտ էր ինձ, հիմա սովորում եմ, արդեն մի շաբաթ այդ դասընթացների մեջ եմ, ամեն ինչ նորմալ, հիմա էլ այդ մասնագիտությունը պետք է շարունակեմ։ Փաստորեն իրանցից մենակ այդ 4000 եվրոյի տրամադրումով չպրծա էլի, լավ իմաստով։ Շնորհակալ եմ իրանցից, ես գնացել եմ զրոյով, եկել եմ, հիմա արդեն կովեր ունեմ, հիմա արդեն կայուկագործությամբ եմ ուզում զբաղվեմ։ Հայաստանից դուրս ոչ մի անգամ էլ մտքիս ծերով չի անցնում, միայն Հայաստան։